Ձախկասեր մարդկանց հայտնում ենք, որ 78.03.5 Beverly հասցեում գրովի հարևանությամբ գործել սկսեց Hermine Flowers and Gift խանութը, որը համագործակցում է American Idol հեռուստաշոուի և հասատիրը Ross Pratt ծաղկատոնի կազմակերպիչների հետ։ Այստեղ ձեզ կառաջարկեն բազմերանգ ծաղիկներ, ծաղկեպսակներ, բասկետներ։ Ձախկասրահում կարող է գնել նաև բարձրաճաշակ սպասկերել Hermine Flowers and Gift, որ ձեր կողքին է հատուկ օրերի համար։